քննարկմանը, հա, լիցենզիայի հարցով դուք որպես կողմ պարտադիր է որ մասնակցեք, թե պիտի հրավիրված լինեք կամ ուրեմն հասկանամ էլի պարտադիր եւ ցանկալի կամ հնարավոր մասնակցությունն է, թե պարտադիր է որպես կողմ։ Չէ, ցանկալիության առումով իհարկե ցանկալի չեմ իրենց համար։ Պարտադիր է, թե Տեսեք, սեփականատերերը որպես կողմ ներգրաված են։ Տաշիր Կապիտալը եւ Կիպրոսյան կազմակերպությունը որպես կողմ ներգրաված են։ Մեր գլխավոր տնօրենին գործող, որը առողջական խնդիրների հետ կապված Հայաստանում չէ, որպես կողմ, ինչքանով տեղյակ եմ, զրկեցին կողմ լինելուց։ Բնականաբար սեփականատերեր ունենալ են ներկայացուցիչներ, ես ձեզ անկեղծ ասեմ, շատ հետաքրքիր նիստ է սպասվում, շատ։ Ես պահանջելու եմ, որպեսզի ժամանակային սահմանափակում չդնեմ, որովհետև այդտեղ չկա այդպես ժամանակային սահմանափակում, ռեգլամենտ կա, հարց ու պատասխան, անակնկալներ են սպասվում շատ, որոնք ես այսօր բնականաբար չեմ բացի, հենց այդ ժամանակ բոլորդ կլսեք եւ մի խոսքով, բավականին հետաքրքիր է սպասվում։ Ես համոզված եմ, որ իրանք լիցենզիայից զրկելու ճանապարհով են գնալու, կնայեք հանձնաժողովի անդամների աչքերին, ոչ մեկ աչքերը չի բարձրացնելու, բայց գնալու են այդ որոշման։ Մեր խնդիրը բնականաբար պայքարելն է, բայց առաջին հերթին մեր հասարակությանը ցույց տալ, թե ինչ է կատարվում։ Ես մի հարց էլ ունեմ, հա, դուք պայքարից եք խոսում, ինչ է դա նշանակում, մի փոքր, եթե հնարավոր է, բացեք, փակագծեք, այսինքն, եթե լիցենզիայից զրկվում եք, այդ հեռանկարը, հա, դիտարկենք, դուք չեք ընդունելու այդ առաջարկը ձեզ արվող, որտեղ դուք ասացիք, որ սեփականատիրոջը առաջարկ արվի, չէ՞, որովհետև Նայած առաջարկ։ Հա, այսինքն հնարավոր է նաև ընդունեք առաջարկը, Գիտեք, ես դատական կարգով եք տեսեք, մի չեմ կարող պատասխանել սեփականատիրոջ փոխարեն կընդունի թե ոչ։ Ես ինչու եմ ասում նայած առաջարկ, որովհետև եթե ես հենց հիմա ասեմ, գիտեք, օրինակ, չենք ընդունելու, դա ճիշտ չի, ասեմ ընդունելու ենք, եւս ճիշտ չի։ Քանի առաջարկը արված չի, քանի դե յուրե լիցենզիան վերցրած չի, շուտ է դրա մասին խոսելը, կվերցնեն լիցենզիան, կանեն առաջարկը, ըստ այն էլ կխոսենք։ Այսինքն, նորից կրկնում եմ, Սամվել Կարապետյանը վերջին հաշվով կորցնում է հեծը, բայց իր գումարները ստանալու է հետ։ Այսինքն, ժողովրդի հաշվին ընդամենը քաղաքական հարց են լուծում իրանց համար։ Եվ գումարած դրան հեծի կառավարումը, հավատացած եղեք, շատ մտահոգիչ է ինձ համար։ Լինելով ներսի մարդ, ես ինչեր եմ լսում ու տեսնում, Աստված էլ բեթարից ազատի։